Երթուղային տաքսիներում մասնավորապես ցերեկային ժամերի ծանրաբեռնվածության պատճառով քաղաքացիների համար անհարմարությունն ու հրմշտոցը սովորական երևույթ են։ Լինում են նաև չարամիտներ, որոնք օգտվում են այդ հանգամանքից ստեղծում արհեստական հրմշտոց։ Սա մերօրյա գրպանահատների դասական սցենարներից մեկն է։ Նման մի դեպ կարձանագրվեց հոկտեմբերի 11-ին։ Ոստիկանություն ահազանգած կինը հայտնում էր, որ Ազատության պողոտայում որդու հետ նստել է երթուղային տաքսի և մի կանգ առել չի հասցրել անցնել, երբ նկատել է, որ դրամապանակը չկա։ Ահազանգը ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից փոխանցվեց Արաբկիրի բաժին։ Տուժողին նշած վայր մեկնեց օպերատիվ խումբն ու նրան հրավիրեց ոստիկանություն։ Շատ դժվարությամբ նստեցինք ու որոշակի հրմշտոց կար, այդ տղամարդը շատ էր առաջ ու հետ գնում։ Իր այդ շարժումները կասկած հարուցեցին իմ մեջ, ես անցա մի հանգիստ կողմ, պայուսակս բացեցի ու տեսա, որ դրամապանակս չկա։ Ես դիմեցի տղամարդուն, ասացի, որ դուք եք գողացել դրամապանակը, խնդրում եմ վերադարձրեք։ Ինքը ոչ մի բան չեմ վերցրել, չգիտեմ, անմիջապես զանգեցի ոստիկանություն։ Ոստիկանները տուժած կնոջից հաղորդում վերցրին, ուր նամանրամասը ներկայացնում էր երթուղայինի տղամարդու արտաքինը։ Ըստ դրա էլ հմուտ քրեական հետախույզների տեսադաշտում հայտնվեց կասկածյալ։ Տուժողի ներկայացրած արտաքին նկարագրով հնարավոր եղավ կար ժամանակում պարզել, որ վերը նշված գողությունը հնարավոր է կատարած լինի Երևանու բնակիչ Արտուշ Մելքոնյանը։ Վերջինիս հայտնաբերեցինք Տիգրան Մեծ և Խանջյան փողոցների խաչմերուկում, որտեղից է նրան բերման ենթարկեցինք ոստիկանության Արաբկիրի բաժին։ 1964 թվականին ծնված Արտուշ Մելքոնյանն էր առաջին անգամ չէ, որ հայտնվում էր ոստիկանների տեսադաշտում։ Բացատրական աշխատանքների շնորհիվ Մելքոնյանը խոստովանեց, որ ինքն է գողացել կնոջ դրամապանակը, պարունակությունը յուրացրել ու դենն ետել։ Շատ շնորհակալ եմ Արաբկիրի բաժնի հետախույզներից, որ շատ օպերատիվ բերման ենթարկեցին այդ տղամարդուն։ Քննությունը շարունակվում է։